Ողջույն առաջին լատվականալիքում հարցազրույցն է տաղավարում զրուցակիցս ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Արմեն Խաչատրյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հրավեր ընդունելու համար։ Պարոն Խաչատրյան, բանակի զինանոցը համալրելու համար նոր աղբյուրների որոնումները ինչ արդյունքներ են տվել մինչ այս պահը։ Արդյունքներ կան այն առումով, որ հստակեցվել է այն զինատեսակների ցանկը և վայրը, որտեղ նրանք կան, մի որոշների, և կա այն ճանապարհային քարտեզը, գործողությունների այն պլանը, որով պետք է դրանք ձեռք բերվեն։ Այս առումով, իհարկե, այդ աշխատանքները արդյունքներ տվել են, բայց սա շարունակական և պրոցես է, զինամթերքները ձեռք բերելու, և երբևէ կանգ չի առնում այս պրոցեսը, այլ ընդհանրապես կարա զարգացում ապրի ընդամենը։ Եվ այդպիսի իրավիճակ որ ստեղծի, որ ասենք, այո, ամեն ինչ լավ է և ինչ մեզ հարկավոր է արդեն ունենք, որևէ ձեռքբերումների խնդիր այլևս չունենք, դեռևս հեռու է այս նպատակը մեզանից, և բայց մի բան կարող եմ ասել, որ բավականին ակտիվ և մի շարք ուղություններով, շատ ուղություններով այս աշխատանքը տալվում է։ Եթե կարելի է մի փոքր մանրամասնեք, ինչ ուղություններով զենքի գնման, որոնման, ինչ աշխարհագրություն մենք ունենք, այս հարցերը շատ կարևոր են, այնքանով, որքանով կարող ենք դրանք հիմա հանրայնացնել։ Հայաստանի Հանրապետությունը ներկայումս որևէ սահմանափակումներ իր առջև չի դնում, թե որտեղից պետք է զենքը ձեռք բերվի։ Եթե կան զենքի արտադրող այն պետությունները, որոնք որ կարող են մեզ տրամադրել այն, ինչը մեզ այսօր անհրաժեշտ է, կամ առնվազն անհրաժեշտ է, մենք հաստատ այդ ուղղությամբ աշխատանքներ տանում ենք։ Իհարկե, ես չեմ նշի այն երկրները, որտեղ որ որոնց հետ որ քննարկումներ են եղել զենքերի ձեռքբերման ուղղությամբ, սակայն կրկնում եմ, աշխարհագրությամբ հաստատ սահմանափակված չենք, որտեղ հետ որ լինեն այդ զենքերը և այն պետությունները, որոնք կարողանում են արտադրել, կարևոր խնդիրը կայանում է նրանում, որ զինատեսակները լինեն նորագույն կամ գոնե այսօրվա արդի պահանջներին համապատասխան։ Ասացեք, խնդրեմ, մենք հնդկական բանակի ո՞ր զենքերով ենք հետաքրքրված, հնդկական մամուլը տարբեր հրապարակումներ ունի, և անոթաչուների հետ կապված, և հոպերի հետ կապված մեր մամուլը քննարկում է, իհարկե մեզ մոտ դեռ պաշտոնական որևէ տեղեկատվություն չկա, թե մենք ինչ ենք ցանկանում և ինչ ենք ստանալու, բայց այնուամենայնիվ, որքանով կարելի է դրա մասին խոսել հիմա, ինչ ենք մենք ցանկանում իրենցից։ Ընդհանրապես ասեմ հետևյալը, որ զենքի ձեռքբերման գործընթացը դա հիմնականում գաղտնի գործընթաց է։ Եվ ինչքան քիչ լուսաբանվի, ինչքան քիչ խոսվի և պարզաբանվի զենքի ձեռքբերման հետ կապված հանգամանքը, այնքան շատ ավելի արդյունավետ կլինի այդ գործընթաց։ Հետևաբար մենք, եթե տեղյակ եք, որևէ հրապարակում, որևէ տեղեկություն չենք տրամադրել Հնդկաստանի ձեռքբերելու համար, այո, դուք ճիշտ եք, հնդկական պարբերականներում հնչեցվեց այդ տեղեկատվությունը, որը տարածվեց և այլն, և այլն։ Մի քանի օր առաջ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ևս եղավ Հնդկաստանում և արդեն դեղ ցուցահանդեսում ծանոթացավ այն զինատեսակներին, որոնք որ ունի Հնդկաստանը, արտադրում է կամ իր սպառազինությունների մեջ ունի, և ես վստահ եմ, որ այդ ցուցահանդեսի ընթացքում նոր մտքեր, նոր քննարկումներ և նոր ձեռքբերումների մասին հաստատ խոսակցություններ եղել են։ Առայժմ չեմ կարող ասել, և երևի թե պետք է չի այդ մասին ասել, թե կոնկրետ ինչ զինատեսակ ենք մենք ուզում ձեռք բերենք և այլն, բայց կասեմ ընդհանուր այսպիսի մի միտք կասեմ, որ Հայաստանի Հանրապետության սպառազինությունը այսօր շատ ու շատ զինատեսակների և լուրջ քանակության կարիք ունի։ 44-օրյա պատերազմից հետո ընդհանրապես և այս իրավիճակներից հետո, երբ մենք տեսնում ենք, որ պատերազմական գործողությունները, արդեն մարտավարական գործողությունները այնպիսին են, որ երբեմն մեր ունեցած զինատեսակները շատ քիչ դեր են խաղում այս պատերազմում, և անհրաժեշտ է նոր զինատեսակներ կամ նորագույն տեխնիկական տեխնոլոգիաներով համալրված զինատեսակներ, հետևաբար անելիքը շատ-շատ է, մենք կարելի ասել զրոյից պետք է մեր սպառազինությունը բերենք
այն վիճակին, որը որ մենք ցանկանում ենք։ Պան Խաչատյան, իսկ հնդկական զենքի արսենալը այն է, ինչ որ մենք ցանկանում ենք, կամ ես հարկավոր է ավելի շուտ։ Հնդկաստանը, այո, ունի այնպիսի զինատեսակներ, որոնք այսօր պահանջված են։ Ասեմ, ինչու եմ ներողություն թատելու համար հարցնում, որովհետև կարծիքը կար, որ Հնդկաստանից ձեռք բերված զենքը ունենալու է սուերի ճակատագիրը, այլ կերպ ասած, միայն իրենք են դա փորձարկել, դա 100% սանոց չէ, դա կիրառվել է միայն իրենց մոտ և աշխարհում փորձված չէ։ Այս տեսանկյունից որքանով է դա մեզ անհրաժեշտ և կհամադրյա ինչ որ մենք ունենք, ինչ բաց որ մենք ունենք։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունը որոշում է, ես չեմ ասում Հնդկաստանից որոշում է կայացվել Հնդկաստանի հետ կապված, բայց երբ որ որոշվում է ինչ որ մի պետության հետ քննարկումներ անցկացնել ինչ որ զինատեսակի վերաբերյալ, դա նշանակում է, որ մենք չենք լսելու, թե իրենք ոնց են գովում իրենց զինատեսակը։ Մենք նախքան այդ համապատասխան վերլուծություններ ունենք, թե որ մարտական գործողություններում, որ պատերազմներում այդ զենքը ինչպես է կիրառվել, ինչ արդյունքներ են եղել։ Մի մոռացեք, որ Հնդկաստանը Քաշմիրի նահանգում անդադ խնդիրներ ունի և ռազմական իրավիճակներ են ստեղծում այդտեղ։ Մենք այդ ամենը ուսումնասիրում ենք և տեսնում ենք այդ զենքի արդյունավետությունը, այնուհետև հաջորդ փուլը արդեն սկսում ենք քննարկումները։ Այսինքն, եթե մի զենքի մասով ինչ-որ քննարկումներ են սկսվում, դա նշանակում է, որ արդեն իսկ հավաստի տվյալներ ունենք, որ այդ զինատեսակը մեզ համար անհրաժեշտություն է։ Հիմա վերջնականը, որ հնդկական մատակարարումներ մեզ մոտ կլինեն, մենք ունենք հստակ տվյալներ, այսինքն հաստատված է այդ համագործակցությունը։ Համագործակցության հետ կապված համագործակցություն կա, այո, բայց թե ինչ կմատակարարվի, չի մատակարարվի, իհարկե ես այդ հարցին հիմա չեմ պատասխանի ուղղակի, կարծում եմ, ինչքան հնարավոր է սառեցնենք այս թեման զենքի ձեռքբերման և մատակարարման, այնքան Հայաստանի Հանրապետության համար շատ ավելի լավ կլինի։ Եվս երկու հարց ստիպված եմ ամեն դեպքում այս մասով տալ։ Մամուլում գրում են, փորձագետները քննարկում են, ինչու իրանական տարբերակը չենք օգտագործում, և երկրորդ հարցը, ինչու արևմուտքից ուղղակի զենքի տարբերակը չենք օգտագործում։ Խնդրում այս մասով եւս մեկնաբանեք։ Մեկնաբանությունս հետեւյալը կլինի, այնպիսի երկիր չկա մեր հարևան կամ որոնք պոտենցիալ ունեն մեզ զինամթեր կամ զենք տալու, և մենք ինչ-որ գործողություններ չանենք այդ ուղղությամբ, այդպիսի երկիր գործում չունի։ Իսկան արևմուտքում այս զենքը տա, եթե մենք ցանկանանք։ Այլ հարցը, մենք միշտ էլ ցանկանում ենք, բայց իհարկե զենք տալը դա բավականին մեծ խնդիր է, դա ամենամեծ պրոբլեմն է, և ոչ բոլոր հերու, այն ոչ բոլոր պետությունները են համաձայնում ինչ-որ բանով օգնել, հատկապես ռազմական տեխնիկայի մասով, բայց այն ուղությունները, որոնք հեռանկար կա, անգամ մի նշուլ հեռանկար կա, որ կարող է մեզ մեր բանակի սպառազինությանը նպաստել և ավելացնել սպառազինությունը, հաստատ այդ բոլոր ուղություններով աշխատանքներ տարվում են։ Ռուսաստանի խանդը չենք առաջացնում այդ դեպքում։ Իմ կարծիքով Ռուսաստանը պետք է ըմբռնումով մոտենա այս հարցին, և կարծում եմ շատերը հենց ըմբռնումով են մոտենում այս հարցին, որովհետև եթե իրենք չեն կարողանում օգնել, չեն օգնում այս առումով, և նույնիսկ հապքի շրջանակներում չեն կատարում իրենց պայմանագրային պարտավորությունները, հետևաբար որևէ մեկը չի կարող խանդել կամ ինչ-որ մեղադրանք ներկայացնել Հայաստանի Հանրապետության։ Ինչու ենք այդ դեպքում մնում հապքում, եթե չեն կարողանում։ Նախ հապքը, հապքից դուրս գալը կամ հապքի նման գործունեությունը իրաք սկսելը, դա մի օրվա, երկու օրվա կամ մեկ ամսվա աշխատանք չէ։ Դա պայմանավորված է նաև մի շարք օբյեկտիվ պատճառներով, աշխարհաքաղաքական իրավիճակով և այլ և այլ։ Բացի այդ, մենք տարբեր ֆորմատներում հարցադրումներ ենք արել հապքին, տարբեր ֆորմատներում, և մենք սպասում ենք նաև այդ հարցադրումների պատասխաններին, և տեղյակ եմ, որ շուտով տեղի կունենա ՀԱՊԿ-ի կոլեկտիվ անվտանգության խորհրդի արտահերտ նիստ, որում քննարկվելու է Հայաստանի հետ կապված խնդիրները, այսինքն այն հարցերը, որ մենք բարձրացել ենք, և տեսնենք, թե այդ հարցերի լուծումները ինչպես են տրվում։ Ամեն դեպքում վերջին արձագանքները ՀԱՊԿ պարլամենտական ֆորմատի մեջ եղել են այնպիսին, որ իմ ներկայացած բոլոր հարցերը և մեղադրանքները և Ռուսաստանի Դաշնության և Բելարուսիայի Հանրապետության ներկայացուցիչները ընդունել են։ Դա փաստը կա և տեսագրություններն էլ կա, որոնք իմ ելույթից հետո ասեցին, այո, Հայաստանի ներկայացրած պահանջները լուրջ քննարկման արժանի են, և Հայաստանի գործընկերը, իդեմս ինձ, ճիշտ է ներկայացնում այս խնդիրները, մենք ինչ ենք անում, այստեղ հավաքվել ենք, ամենակարևոր հարցը այսօր Հայաստանին է, բայց որևէ կերպ լուծում չկա, պետք է այդ հարցերին լուծում տալ, հրատապ պետք է լուծում տալ։ Հիմա այդպիսի արձագանք եղել է, բայց տեսնենք արձագանքներից հետո ինչ գործողություններ են հետևելու։ Այնպիսի տպավորություն է, որ ոչ թե Հայաստանն է
ուզում հապքից դուրս գալ կամ հապքից դուրս գալ ինչ որ նպատակ, ինքնանպատակ, այլ որ հապքը հավասարաչափ չի դիտարկում Հայաստանում արկա պրոբլեմները, այնպիսին ինչպիսին որ այլ երկրներում են դիտարկում, օրինակ Տաջիկ Ղրղստանյան այդ իրադարձությունները կամ ուկրաինական խնդիրները եւ այլն։ Հետեւաբար մենք հարց ենք դրել, որ եթե մենք լիիրավ անդամ ենք հապքի եւ այսօր ագրեսիան կա, փաստացի կա այդ ագրեսիան եւ այն ավելի քան տեսանելի է եւ որևէ ապացուցման կարիք չունի, հետեւաբար որն է խնդիրը, որ մեխանիզմը գործի չի դրվում հապքի մեզ օգնելու եւ պայմանագրային պարտավորությունները կատարելու։ Կամ մեխանիզմը չկա, գործուն չէ, կամ ուղղակի չեն ցանկանում կիրառել այդ մեխանիզմը։ Ախր, եթե մեխանիզմից գործունից խոսենք, հա, ըստ այլևս այլ հարց կա, օրինակ հունվարյան դեպքերը բանում Ղազախստանում ցույց տվեցին, որ հապքը գործունակ է։ Եթե որոշում եք կայացնել, որ ինչ-որ մի բան պետք է անել, անում են, չէ՞։ Անմիջապես ուժեր մտան Ղազախստան եւ կարգավորվեց այդ ամբողջ խնդիրը, եւ եթե այդ ուժերը չմտնեին, հապքը չարձագանքի, ես չեմ կարող ասել այսօր Ղազախստանում մենք ինչ երկիր կունենանք եւ ինչ վիճակով։ Սա բոլորը գիտակցում են։ Շատ արագ օպերատիվ հապքը գործեց։ Ի պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի կտրուկ որոշումներով եւ արագ արձագանքելու նաեւ շնորհիվ։ Բայց այսօր մենք լինելով հապք նախագահող երկիր, հենց ցինիզմը հենց այստեղ է, Ադրբեջանը հավակնում է եւս կրկին հարձակվել, մեր տարածքային ամբողջականությունը խախտել եւ խախտում է եւ օկուպացնում է մեր տարածքները, եւ հապքը այդ մեխանիզմը, որը որ աշխատել է հունվար ամսին, ներկայումս չի աշխատում եւ սա լուրջ խնդիրներ է առաջացնում, եւ ես մեր գործընկերներին ասել եմ մեր հանրությունը պահանջում է, որպեսզի մենք դուրս գանք հապքից, որովհետեւ դուք ցույց եք տալիս անգործունակություն եւ пассивություն, ինչը մեր հանրության եւ մեր համար հասկանալի չի։ Պարոն Խաչատյան, բայց տեսեք, արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամանակ Լավրովը մեղք ուղղակիորեն մեր ուսերին դրեց, ասելով, որ դե դուք եք նախագահող երկիրը, դուք պիտի ժամանակ ունենաք, որովհետեւ մենք եկել ենք, կազմել ենք զեկույցները, մեր առաքելությունը եկել է, բայց դուք պիտի հրավիրեք նիստը որպես նախագահող երկիր, եւ ըստ այդը մենք դիտորդներին կամ առաքելության անդամներին ուղարկենք ձեզ մոտ։ Այսինքն իրենք պատրաստ են գուցե ուղարկելու, մենք նիստը չենք անում, ինչու չենք անում, կամ իրենք իսկապես պատրաստ են, կամ ինչու են մեղքը մեր ուսերին դնում այդ դեպքում։ Չէ՞ ծիծաղելի է այդպեսի մանկական պատճառաբանությունները։ Մի անգամ ասում են, վայ, հապքին գրավոր չեք դիմել, բանավորը չի անցնում, 44-րդ պատերազմի ժամանակ ասում են, դե Հայաստանի Հանրապետությունն է մեր տարածքը հապքի պատասխանատվության գոտին, այ որ ձեր մեր տարածքի վրա հարձակում լինի, այդ ժամանակ մենք կաշխատենք, իբր մեր տարածքին մա ագրեսիա չկա, թեև եղել են ռմբակոծություններ, եղել են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հիմա էլ ասում են, դե սահմանները, Սիդրովը, գեներալ գնդապետ Սիդրովը եկավ Գորիս, ես անձամբ եմ դիմավորել նրան, ցույց տվել այն ռմբահարված տները եւ տարածքները Գորիսում։ Որևէ մեկին այս աշխարհում, որևէ մեկը կասկած ունի, որ Գորիսը հայկական քաղաք է, կամ Կապանը, կամ Ջերմուկը, նման մարդ կա այս աշխարհում, որ կասկած ունի դրա մեջ։ Տարի ցույց եմ տվել, եւ դրանից հետո զեկույց է կազմում, որ դե սահմանները հլը դեռևս այնպես շատ հստակ չեն, եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Եվ այդ ամենի մասին ես ասել եմ հապքում Սանկտ Պետերբուրգում, եւ մեր գործընկերները, ես չգիտեմ Լավրովը ինչ է ասել, բայց պաշտպանության հանձնաժողովի նախագահը Պետդումայի եւ Բելարուսիայի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ Օլեգ Բելակոնիևը, նրանք միանգամից արձագանքեցին, որ ասացին, որ այո, իմ ներկայացրած հարցերը շատ իրավացի են եւ այդ հարցերին շտապ պատասխաններ են պետք, հակառակ դեպքում հապքի գոյությունը ընդհանրապես դառնում է անիմաստ։ Մարդիկ ընդունել են իմ առաջարկած, իմ առաջադրած մեղադրանքները, այսպես ասեմ, հենց այդ երկրների ներկայացուցիչներն են ընդունել։ Հիմա Լավրովն ասում է, դե դուք պետքա ժողով անեք, ժողով չանեք, ժողովից չուշանայիք 5 րոպե բան եւ այլ եւ այլ, սա ողակի ծիծաղելի պատճառաբանություններ։ Հիմա տեսեք, շատ շուտով կլինի արտահերտ նիստ հապք անվտանգության խորհրդի արտահերտ նիստ։ Դե հիմա կտեսնենք, ով ինչ որոշում է կայացնում եւ ինչ առաջարկություններ են անելու։ Մենք էլի ռազմական օգնություն ենք հապից ակնկալում։ Իհարկե, այո։ Դե դիտորդներ ուղղակի ինչպես օրինակ եղանալ են դիտորդներ։ Ռազմական դիտորդների փուլը արդեն անցել է ամբողջ որը։ Ռազմական օգնություն, որպեսզի ադրբեջանցիները դուրս գան մեր տարածքներից։ Այո, եւ ռազմական, եւ ռազմատնտեսական, ռազմա քաղաքական, եւ ռազմատեխնիկական
naiv zeng zinamătirkov. Înșpăs naiv humanitar, ain bolor câtere voronk nașateșvat zin vor hab cantam petuționere. Înș parta voruționere unen. Aș petuțiom ait bolor parta voruționere petke gorgi de. Hakarak depcum? Hakarak depcum menk hamari luenk vor hab că îș parta voruționere hab cantam petuționere. Cen catarum? Չեն կատարում եւ սա պետք է ունենա որոշակի արդեն իրավական հետևանքներ։ Սա չի կարող հետևանք չունենալ, որովհետեւ հարցը գնում է մեր անվտանգության մասին։ Սա ինչ-որ տնտեսական խնդիր չի, որ կարող է ձգտել։ Իրավական հետևանքը դուրս գալու գործընթաց կազմակերպելն է։ Ամեն ինչ հնարավոր է, որևէ բան բացառված չէ, բայց նաեւ ես վստահ եմ, որ ՀԱՊԿ անդամ պետությունների ներկայացուցիչները շատ լավ գիտակցում են այս ամենը, դրա համար հիմա փորձում են ինչ-որ կերպ մեղմել և շագիրդներով հանգստացնել Հայաստանին և ցույց տալ, որ ինչ-որ դրական հեռանկար է սպասվում այս առումով, բայց տեսնենք։ Պարզ է, պարոն Խաչատյան, օրերս ձեր հայտարարությունը բավականին բուրըն քննարկվեց մամուլում, դուք ասացիք, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքից 127 քառակուսի կիլոմետր է օկուպացվել, ինչու ասացիք։ Ասեմ, որ անհրաժեշտ եմ համարել այդ մասին անպայման այդ ՀԱՊԿ նիստում և խորհրդակցության ժամանակ ասել, և այդ թիվը ես եմ ձեռք բերել իմ անալիզի հետևանքներ վերլուծական տվյալների հիման վրա, որը իրականացվել է մեր պաշտպանության և անվտանգության հանձնաժողովում ժողովում, և այդ պետք է եղել, որ ես այդ թիվը հնչեցնեմ հենց այդ խորհրդակցության ժամանակ, ավելի բան չեմ ասել։ Շատ լավ, դուք պարբերաբար լինում եք սահմանում, սահմաններին Սյունիքի հատվածում, տարբեր կողմերում։ Մենք հիմա պարբերաբար էլի լսում ենք, որ Ադրբեջանը այս կամ այն սատրանքին է դիմել, կամ այս կամ այն ապատեղեկատվություն են տարածում, թե մենք ենք գործողություն իրականացրել իրենց սահմաններից ներս։ Երբ սեպտեմբերյան այդ գործողությունները տեղի ունեցան, ռազմական փորձագետներն ասում են, որ Ադրբեջանը հատուկ նպատակ ունի այն մասով, որ կարևոր բարձունքները մարտավարական ռազմավարական նշանակության վերցնի, որ հետո կարողանա հարձակվել։ Հետո երբ դադարեց, հիմա ասում են, որ դե առաջիկայում պիտի խաղաղության պայմանագիր կնքվի եւ այլն, եվրոպական դիտորդներն են այստեղ, դա կարող է Ադրբեջանին զսպել, որպեսզի ինքը չհարձակվի։ Ձեր դիտարկմամբ այսօր Ադրբեջանի սադրանքները ինչին են ուղված, դրանք ուղղակի լոկալ մեզ վախեցնելու բանակցային սեղանում ինչ-որ բան պարտադրելու համար է արվում, թե իսկապես իրենք պատրաստվում են նոր հարձակման։ Ես կասեմ, որ մեկ պատասխան այդ հարցը չունի, այլ ունի հարցերի համակարգ, պատասխանների համակարգ։ Մի շարք պատճառներով նախ Ադրբեջանը ամենքերպ ուզում է լարված պահել մեր սահմանային իրավիճակը և ուշադրությունը սևեռել միշտ սահմանների վրա, դրանով նաև Հայաստանի ներսում ստեղծել բազմաթիվ խնդիրներ և ներքաղաքական, և տնտեսական, և ներդրումային, և բոլորի համար հասկանալի է, որ Ջերմուկի դեպքերը կամ Սյունիքի սահմանային հատվածում տեղի ունեցած դեպքերը նաև լուրջ տնտեսական բացասական էֆեկտներ են ունենում ամբողջ զբոսաշրջության զբոսաշրջությունը, այո, այսօր ընկճվածության մեջ է, և այս պասիվությունը մեծ վնասներ է բերում Հայաստանի Հանրապետության։ Զուտ հենց դրա համար նրանք կարող են, ասենք, շաբաթը երկու անգամ կրակել ինչ-որ մի ուղղությամբ, որպեսի բանը վտանգավոր գոտի համարվի այսօր և Ջերմուկը, և Սյունիքի հատվածները, և դրանով արդեն նրանք լավ հաշվարկած ունեն, թե ինչ վնասներ կհասցնեն։ Բազմաթիվ են նրանց, նաև բացի այդ, ցանկացած սադրանքից հետո նրանք տեղեկատվություն են տարածում, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակեցին իրենց բաները զինված ուժերի ուղղությամբ։ Սա նույնպես սադրանք է, քարոշչական աշխատանք է տալու։ Բայց մենք հենց դա է, որ յուրաքանչյուր քաղաքացիական աշխատանքից հետո տեսնում ենք իրենց կողմից հարցակում։ Դրա հանում է հարցս, արդյոք իրենք պատրաստվում են խոշոր, մինչև խաղաղության պայմանագրի կնքումը խոշոր հարցակման, թե էլի լոկալ ինչ-ինչ բաներ անում են, որպիսի ձեր ասածը իրականացնեն։ Իմ գնահատմամբ հետևյալն է իրավիճակը, եթե գնահատենք ռիսկերը հարցակման, այս պայմանությամբ ես գտնում եմ, որ հարցակման ռիսկերը նվազել են, բավականին շատ նվազել են, և դա կապված է դիվանագիտական մեծ ծավալի աշխատանքի արդյունքով։ Մեծ ծավալի աշխատանք իրականացվեց Հայաստան Հանրապետության կառավարության կողմից, և ինչը իր արդյունքները միանշանակ տվեց։ Այսօր այդ դիտորդների ներկայությունը արդեն սա մեծ մեր համար ձեռք բերում է, նաև Միացյալ Նահանգների ներգրավվածություն այս խնդրի մեջ, ՀԱՊԿ-ի ինչ-որ sense ակտիվացումները, այս ամենը դիվանագիտական աշխատանքի արդյունք են։ Այս պահի դրությամբ ես չեմ կարծում, որ Ադրբեջանը կգնա հարցակման կամ պատերազմական գործողություններ։ Գոնե մի քանի ամիսներ, գուցե եւ մեկ տարի, ես այս հեռանկարը տեսնում եմ, որ նրանք դեռևս ձեռնպահ կմնան այդպիսի գործողություններ կատարելու։ Բայց խաղաղության պայմանագիրը կընկնեն։
Խաղաղության պայմանագիրը կարող է կնքվել միայն այն դեպքում, երբ օկուպացված տարածքները մինչև վերջին մետրը վերադարձվի Հայաստանի Հանրապետության։ Այսինքն դուք հույս ունեք, որ մինչև տարեվերջ այդ տարածքներից ադրբեջանական զորքերը դուրս են գալու։ Ես հույս չունեմ, որ մինչև տարեվերջ դուրս կգան, որ ճիշտ ասեմ, կասկածում եմ, որ մինչև տարեվերջ Ադրբեջանը կգնա այդպիսի կարգավորումներին, որովհետև կարծում եմ, որ որպեսզի Ադրբեջանը դա անի, ևս ավելի մեծ ճնշումներ են պետք գործադրել նրա վրա։ Բայց այն, որ խաղաղության պայմանագրին պետք է նախորդի և նախորդելու է օկուպացված մեր տարածքների վերադարձը, այսինքն նրանց դուրս վռնդումը մեր տարածքներից, վտարումը, միանշանակ դա այդպես պետք է լինի։ Չի կարող լինել ինչ-որ խաղաղության պայմանագիր, եթե հակառակորդի ուժերը գտնվում են քո երկրի վարչական տարածքում։ Վերջին հարցը ամփոփ, դուք քնիչ հանձնաժողովի աշխատանքները օրենքով սահմանված կարգով եւս 6 ամիս երկարացրեցիք, ինչ եք անելու հաջորդ 6 ամսվա ընթացքում, ինչ չեք հասցրել անել արդեն եղած 6 ամսվա ժամանակահատվածում։ Իրականում աշխատանքը բավականին ծավալուն է եւ բազմաբովանդակ։ Միայն փաստաթղթերը, որոնք որ մենք պահանջել ենք պաշտպանության նախարարությունից եւ ուսումնասիրման ենթակա փաստաթղթերը կազմում են 15,000 թերթ մոտ։ Պատկերացնում եք, այդքանը պետք է կարդալ, վերլուծել, վերհանել, հարցեր հանել այդ ամենից։ Բացի այդ, այս աշխատանքին զուգահեռ նաև մեր ամենօրյա աշխատանքներն են՝ նիստեր, նախագծեր եւ այլն։ Բացի այդ, նաև պրոբլեմատիկ իրավիճակները, ճգնաժամային իրավիճակները, կապված պատերազմական գործողությունների, ռազմական գործողությունների եւս ամենը իհարկե ազդում է աշխատանքների ակտիվության եւ էֆեկտիվության վրա, բայց ինչ է լինի, օր ու գիշեր մենք պետք է աշխատենք, որպեսզի այլևս երկարացնելու կարիք չունենանք եւ ավարտենք համաժամկետ ժամկետը։ Շնորհակալ եմ։ Ընդդեմ։ Զրուցակիցս ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանն էր, կհանդիպենք։